այդ չարչերկված թեզը, որ հանրապետական կուսակցությունը արդեն կլինի 2 տարի օգտագործումը, որ Ալիևը մի անգամ ներքին լսարանի համար արած իր հայտարարության մեջ ասել է, թե փակտերների ետևում իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը, բանակցային ոչ մի փաստաթղթում Սերժ Սարգսյանի բանակցած չի եղել անկախություն բառը։ Սա եկեք հստակեցնենք։ 2016 թվականին, այսինքն վերջին փաստաթղթով, որը ներկայացվել է համանախագահների կողմից, այդ փաստաթուղթը որոշ փորձագետներ անվանում են Լավրովյան պլան, ռուսական կողմը դա անվանում է համանախագահների առաջարկ, անվանենք դա այդպես, որովհետև հենց այդպես էլ թղթի վերնագիրն է։ Ընդհանրապես չկա անկախություն բառ։ 2016 թվականի հունվարին, երբ ներկայացվել է այդ առաջարկը Սերժ Սարգսյանին, այդ առաջարկը իրենից ենթադրել է փուլային լուծում, ինչպես և մնացած բոլոր փուլային լուծումները, դա իրենից ենթադրում էր հետևյալը. առաջին փուլում, սկզբնական մասում, դրան էլ կանդրադառնամ, Անիճան, մի շտապեք, դա իրենից ենթադրել է փուլային լուծում. Եվ ինչպես մյուս բոլոր փուլային լուծումները, առաջին փուլում ենթադրվում էր լուծել պատերազմի հետևանքների հարցը։ Առաջին պատերազմի հետևանքների այն է, փախստականների վերադարձ շրջաններ, այնտեղ որոշակի խաղաղության ապահովում եւ այլն եւ այլն, իսկ երկրորդ փուլում, որը պետք է իրենից ենթադրեր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտում, չկար ոչ մի հստակություն։ Չկար օրինակ, որ հաջորդ տարի դեկտեմբերի 7-ին տեղի է ունենալու հանրաքվե, չկար ոչ մի հստակություն, թե այդ հանրաքվեն ինչ կազմով էր տեղի ունենալու, ու այն փաստը, որ Սերժ Սարգսյանը այնտեղ նշել էր իր հրապարակած թղթում, թե իբր դա, Անիճան, մի վարկյան, պատասխանում եմ ձեր բոլոր հարցերին, պատասխանում եմ, հանկարծ չմտածեք, թե դուք մի հարց ունեք, որի պատասխանը մենք չունենք։ Թղթի վրա գրված էր փաթեթային լուծում, դա նույնն է, որ ես հիմա անում եմ այսպես. Այս թղթի վրա գրվածը այս թուղթը կարմիր է, արդյոք դրանից այս թուղթը դառնում է կարմիր։ Երբ որ թղթի վերնագրի մեջ Սերժ Սարգսյանը, չգիտեմ, ինքը անձամբ է խտրել, որպեսզի դրանով իսկ ցույց տա, որ ընդամենը վերնագրում գրված լինի այդ բառը փաթեթային, բայց ամբողջ բովանդակությունը իր ամբողջության մեջ լինի բացառապես ու միայն փուլային, դա իրենից ոչինչ չի ենթադրում, Անիճան։